թե ինչպես են Ռոբերտ Քոչարյանի գործով երկու իրարից շատ տարբեր դատական ակտեր հայտնվել միևնույն դատավորի վարույթում, փաստաբան Հայկ Ալումյանը առնվազն տարօրինակ է համարում։ Պատահականություն է, համենայն դեպս այդպես են փորձում համոզել։ Պատահականությունները չափից շատ չեն, տարակուսում է Ալումյանը։ Ինչպես եղավ, որ համակարգիչը Քոչարյանի գործով տարբեր ակտերի համար դատավոր ընտրելիս շուրջ երկու տասնյակ դատավորից երկու անգամն էլ շատ պատահական կանգ է առել նույն դատավորի վրա։ Շատ մեծ հավանականություն եմ տեսնում եմ բանում, որ միջամտությունը իրոք տեղի ունեցել։ Շատ մեծ հավանականություն։ Ալումյանը դիմել է վերաքննիչ դատարան, որ իրենց տրամադրեն համակարգչի հիշողության այն հատվածը, որից կերևա, թե ինչպես է համակարգիչը ընտրում դատավորին։ Պատասխան մինչ այսօր չի ստացել։ Փոխարենը շատ անսպասելի պատասխան է ստացել բարձրագույն դատական խորհրդից։ Այն զարմացրել է ոչ միայն երկրորդ նախագահի փաստաբաններին։ Բարձրագույն դատական խորհուրդը ի վերջո այն մարմինը չէր, որը պետք է արձագանքի փաստաբանի մտահոգություններին, բարձրագույն դատական խորհուրդը պետք է արձանագրի եւ արձագանքի դատավորի անկախությանը, դատավորի իր գործունեության բնականոն ընթացքի խաթարման դեպքերին, որը ավաղ չնկատեցինք։ Բարձրագույն դատական խորհրդի հապշտապ հայտարարությունը գրեթե փարատեց Հայկ Ալումյանի կասկածները։ Փաստաբանը մտահոգություն ուներ, որ համակարգչի անմեղ ընտրությունը խառնվել էր հենց ԲԴԽ-ի ձեռքը։ Անմիջապես հենց այդ նույն օրը ինչ որ շատ խառնվեցին իրար եւ տարածեցին իբրև հերքում, հա, եւ դրանով ելավելի ամրապնդեցին մեզ այն կարծիքի մեջ, որ եթե տեղի ունեցել միջամտություն, ապա բարձրագույն դատական խորհուրդը ուղղակի կապ ունի այդ միջամտության հետ։ Բարձրագույն դատական խորհրդի տարածած հայտարարությունում ասվում է, որ եթե բողոքները վերաբերում են միևնույն գործին, ապա այն մակագրվում է միևնույն դատարան։ Այդ դեպքում ինչու այս երկու բողոքները չանցան դատավոր Վազգեն Ռուշտունիի վարույթ։ Չէ՞ որ այս գործով արդեն մեկ բողոք կար մակագրված Ռուշտունիին։ Ցանկացած պաշտպանյալ գիտի, որ եթե գործը վերաքննիչ դատարանում ընկել է XYZ դատավորի մոտ, ուրեմն օբյեկտիվ կքննվի, եւ այդ դատավորներից մեկը հենց Վազգեն Ռշտունին է։ Իսկ ով է դատավոր Արմեն Դանիելյանը, ում մակագրվել է Քոչարյանի գործով երկու տարբեր ակտերը։ Արիներ շարունակ ամենացածը վարկանի շահորվող դատավորն է եղել նա։ Հենց այն պատճառով, որովհետեւ հակված է միշտ լուծումները տալ հոգու դատախազության։ Հայկ Ալումյանը ասում է, եթե նույնիսկ Արմեն Դանիելյանի երբևէ կայացրած վճիռ հոգու դատախազների չի եղել, դա էլ է եղել դատախազների պատվերը։ Ալումյանը նաև հիշեցնում է, Դանիելյանը այն դատավորն է, որն առանց աչքը թարթելու վճիռ է կայացրել Մատաղիսի հայտնի գործով եւ 4 անմեղ երիտասարդի ցմահ դատապարտել։ Գայանե Բալայան, Հայկ Խլախյան, Հայլույս։